սիրել ու պատվել աղոթողները։ Քեզի համար աշխարի ամենեն կարևոր մարդը, փրկությանդ համար աղոթող մարդը պետք է ըլլա, քանի փրկութենդ ավելի կարևոր բան չկա քեզի համար։ Աշխարի մարդիկ կպատվեն իրենց հարազատներն ու բարեկամները, բայց դու, իբրև Աստծո զավակ, սիրե ու պատվե աղոթող մարդիկը, քանի անոնք բարերարներն են մարդկային սերունդին, և առանց անոնց քաոսի կվերածվի մարդկության կյանքը։